Եվ այսպես Gallup International սոցիալական ընկերության հայաստանյան ներկայացուցչությունը հրապարակել է հարցման տվյալներ, ըստ որի Հայաստանի քաղաքացիների 45%-ը կողմ է վարչապետ Փաշինյանի հրաժարականին, իսկ 38%-ը դեմ։ Հայաստանում սոցիոլոգիական տվյալներ մեջբերելիս անշուշտ մշտապես հարկ է արձանագրել այդ ինստիտուտի ընդհանուր չկայացվածությունը, եւ հայաստանյան ներքաղաքական բարքերի համատեքստում տարիներ շարունակ աղճակատվածությունը։ Հասկանալի է նաեւ, որ այդ հանգամանքը չի կարող անխտիր տարածվել բոլոր սոցարցումների վրա, սակայն կասկածից վեր է, որ սոցիոլոգիան Հայաստանում դժբախտաբար դեռևս հեռու է հանրային վստահելի ինստիտուտ դիտվելուց։ Դրանով հանդերս կոնկրետ պարագայում բերված թվերը ամենևին չեն տալիս անարժանահավատության հիմք, եթե անգամ դիտարկենք սուբյեկտիվության շրջանակում։ Նիկոլ Փաշինյանը ռազմաքաղաքական պարտությունից հետո էապես կորցրել է հանրային լեգիտիմության վստահելիության աստիճանը։ Այդ կորուստը ունի ամենատարբեր պատճառ և մոտիվներ, բայց այն միանգամայն հասկանալի և ընկալելի հանրային արձագանք է։ Մյուս կողմից, սակայն, դա ինքնըստինքյան չի բերել ընդդիմադիր որևէ ուժի կամ ուժերի հանդեպ վստահելիության աստիճանի աճի։ Այլ կերպ ասած, Նիկոլ Փաշինյանին դիտարկելով պարտության պատասխանատու, հանրության մի զգալի մաս այդ պատասխանատվությունը դիտարկում է ոչ թե 2.5 տարիների, այլ առնվազն 25-26 տարիների կտրվածքով, իսկ դա նշանակում է, որ ուժերը, որոնք այսօր ընդդիմադիր առաջնագծում են, սակայն առնչություն են ունեցել նախորդ մոտ 3 տասնամյակների կառավարմանը, եւս ունեն հանրային լեգիտիմության խնդիր։ Ավելին, եթե չլիներ այդ խնդիրը, ապա կասկած չկա, որ Նիկոլ Փաշինյանի հրաժարականը հանրությունն իրականություն դարձրած կլիներ վաղուց։ Ըստ այդ մակնարու է, որ միայն Փաշինյանի հանդեպ դժգոհությունը չի լուծելու այդ խնդիրը, առավել եւս արագ։ Իսկ այդ կերպ ասած, այստեղ առաջանում է Հայաստանում քաղաքական ճգնաժամի խորքային մի շերտ, որի լուծումները, եթե անկեղծ լինենք, բավականին բարդ են եւ առայժմ կարծես թե չեն նշмарվում։ Իսկ եթե ներսում չեն նշмарվում լուծումներ, ապա դրանք թերևս ձևավորվում են դրսում։ Առավել եւս, երբ խոսքը վերաբերվում է ռազմական պարտություն կրած երկրին, որին վերջնական աղետից հետ է պայել Ռուսաստանի միջամտության պատերազմի դադարեցումը, տվյալ դեպքում որոշումը լինելու է Ռուսաստանի դիրքորոշումը, եթե Հայաստանում չկա հանրային որոշիչ դիրքավորում կամ հարաբերակցություն։ Ռուսաստանի դաշնության նախագահ Պուտինը հապկ վեաժողովին հորդորեց եւ հայտարարեց, որ պետք է աջակցել Փաշինյանին ու նրա թիմին խաղաղ կյանքը կարգավորելու եւ որոշումների հետագա իրագործման համար։ Թե հետագայի համար ինչ որոշումներ կան, հանգամանալից մանրամասն պարզ չէ, բայց դա կարեւոր է, որովհետեւ եթե ընդդիմությունը դնում է Փաշինյանի հնարավորինս արագ հերացման խնդիր, պետք է պատասխանի հարցին, պատրաստ է նրա փոխարեն ապահովել որոշումների իրագործումը, որի մասին խոսում է Ռուսաստանի դաշնության նախագահը։ Այդ դեպքում Պուտինի խոսքը կլինի ոչ թե մնալու աջակցություն, այլ հեռանալու երաշխիք։ Մյուս կողմից բաց կմնա հարցը, թե Հայաստանում իշխանության փոփոխությունից բացի ինչ է փոխվելու նոյեմբերի 9-ով արձանագրված ստատուս քվոյում, եւ ինչ որոշումների մասին էր այդուհանդերձ խոսում Պուտինը։ Հաջորդ թիվ հատուկ ձեր համար առանձնացրել ենք ամենաաղմկահարույց տեղեկությունները մամուլում։ Խնդրում ենք, բաց մի թողեք այս կարևոր ինֆորմացիան, պինդ եղեք։ Ռոբերտ Քոչարյանը իր հարցազրույցում մեղադրել է իշխանություններին, որոնք ըստ նրա ամեն ինչ արել են, որ պատերազմն անխուսափելի դառնա, եւ հնարավոր էր խուսափել պատերազմից, եթե բանակցային գործընթացը փակուղի չմտցվեր։ Փաշինյանն էլ հակադարձել է միջազգային հանրության այդ վերաբերմունքը 2020 թվականին չի ձևավորվել, այլ վերջին 25 տարիների ընթացքում։ Մեղադրում են, թե Հայաստանի դիվանագիտական ձախողումն էր պատերազմը։ Ոչ ոք հարց չի տալիս, թե Ղարաբաղի հարցից Ղարաբաղի հարցում Հայաստանը այդ երբ և ինչպիսի դիվանագիտական հաջողություն է ունեցել ինստիտուցիոնալ բանակցությունների մեկնարկից ի վեր։ Դիվանագիտական հաջողությունը 1995 թվականի ԵԱՀԿ Լիսաբոնյան գագաթաժողովներ, 1998-ի ընդհանուր պետություն փաթեթներ, 1999-ի ԵԱՀԿ Ստամբուլյան հռչակագիրներ, Մադրիդյան սկզբունքներն էին, Կազանյան բանակցություններն էին, հարցնում է Փաշինյանը։ Առաջին լրատվականի զրուցակիցն է ԳԽ նախկին պատգամավոր
թեմավոր Ազատ Արշակյանը, նշեց, որ ինքը բանաձևը այլ կերպ կներկայացնի Հայաստանի անկախության 30 տարիների բոլոր իշխանությունների քաղաքականության հետևանքով Հայաստանը ստացավ այս արդյունքը պատերազմի տեսքով։ Սա էվոլյուցիոն գործընթաց է եղել եւ բոլոր ղեկավարները մի քար դրել են այս դամբարանի վրա, այնպես որ նախորդ բոլոր իշխանությունները երբ հայտարարություններ են անում իրար վրա մեղք գցելով, նրանք պետք է ձեռք ձեռքի տված շրջան կազմեն այս դամբարանի շուրջը եւ եղեռնի ողբը երգեն իրենց երգչախմբով տարբեր զայներով, բազմաձայն, ասաց Արշակյանը։ Նրա խոսքով երկրորդ համաշխարհային պատերազմից հետո, եթե մերոնք քաղաքականությունը մակ կանոնադրությամբ եւ գաղափարներով պատրաստված լինեին, կոմսոմոլներ չլինեին, նրանք պետք է իմանային, որ հնարավոր է հասնել հայկական հարցի արդարացի լուծմանը Ադրբեջանի տարածքում մի պարզ բանաձևով։ Էթնիկ թուրքերի եւ էթնիկ հայերի համակեցությունը հնարավոր է նույն պետության մեջ, թե ոչ, երբ վերացել է սովետական միությունը, երբ հեռացել է ռուսական իմպերիան, խաղաղություն կարգ ու կանոն պարտադրող իմպերիան։ Ադրբեջանի նոր անկախ պետությունում էթնիկ հայերի, լեզգիների, թուրքերի, թալիշների համակեցությունը հնարավոր է, թե ոչ։ Եվ քանի որ արդեն մենք գիտենք, դա հնարավոր չէ սովետական միության օրոք, երբ Բաքվի, Գյանջայի եւ այլ տեղերի էթնիկ հայերի նկատմամբ կիրառված բռնությունը նույնիսկ սովետական միությունը չէր կարողանում կանխարգելել, ուրեմն հասկանալի է, որ խնդիր էր դրված տարանջատել էթնիկ հայերին, էթնիկ թուրքերից եւ ապահովել Ադրբեջանի քաղաքացի էթնիկ հայերի անվտանգությունը կոմպակտ բնակավայր տրամադրելով, որովհետեւ նրանց արտաքսել Կրասնոդար, Կանադա, Կալինինգրադ, Կուբա լուծում չէ։ Մարդիկ հազարավոր եւ հարյուրավոր տարիներ ապրել են իրենց հայրենիքում։ Ադրբեջանի Հանրապետության տարածքը նաեւ էթնիկ հայերի պատմական հայրենիքն է, ասաց Ազատ Արշակյանը։ Ըստ նրա, Քոչարյանի երգած երգերը նրա իշխանության ժամանակ լսել ենք։ Երբ ինքը նախագահ եւ վարչապետ էր ՀՀ-ում, ինքն արդեն երգը երգել է եւ ծանոթ երգ է դա, ասաց Արշակյանը։ Անդրադառնալով Քոչարյան-Փաշինյան հերակա բանավեճին, Արշակյանը նշեց, որ հարկավոր է մրցույթ հայտարարել, թե նրանցից ո՞րն է ամենավատը։ Նրանք իրար մեղադրում են, փորձելով պարզել ամենավատին, թե Քոչարյան, Սարգսյան, Փաշինյան, որ մեկին ոսկե, բրոնզե և արծաթի մեդալ պետք է տալ։ Երեք նախագահները թող իրար մեջ որոշեն որպես վատ կառավարիչներ, որ մեդալն ում տալ։ Իսկ հայերիս համար պետք է դաս լինի, որ այնպիսի ղեկավար ընտրենք մեր երկրին, որ պատասխանատվությունը վերցնի իր վրա։ Պատասխանատու մարդ լինի, չմեղադրի միջազգային հանրությանը, այնպիսի մարդ լինի, որ ինքը եւ ժողովուրդը ինքնանույնացման խնդիր չունենա, լինի այնպիսին, ինչպիսին մեր ժողովուրդը։ Դիտարկմանը Նիկոլ Փաշինյանն այդպիսին չէր, Արշակյանը պատասխանեց։ Նիկոլը դեռ պետք է դա ապացուցի, նրա առաջ շատ ծանր խնդիր է դրված։ Ես չգիտեմ, ինքը այդպիսին լինելու շանս ունի, թե ոչ։ Շատ կարճ ժամանակ եւ փոքր շանս ունի մեզնից մեկը դառնալու, զոհվածներից մեկի հարազատը լինելու, ընկճված հայերից մեկը լինելու, կրած պարտության իսկական տերերից մեկը լինելու։ Պետք է ապացուցի, որ մեզանից մեկն է, որ ինքը զոհվել է, որ ինքը զոհվածի եղբայր է, տեղահանվածի եղբայր է, հայրենազուրկ է։ Մինչև հիմա նա դա չի ասել, չի երևում, որ ինքը հայրենազրկված եւ զոհված է, վիրավոր է, հաշմանդ համը։ Արշակյանը անբնական է համարում Քոչարյանի ակտիվությունը։ Նրանց ակտիվությունը կառուցողական չէ։ Մենք այսօր իսկապես համազգային ճակատ պետք է ունենայինք հաղթահարելու աղետի հետևանքները։ Քոչարյանականները իրենց ակցիաներով խանգարում են բնականոն կյանք վերադառնալուն։ Թույլ և տկար իշխանությանը օգնելու փոխարեն խանգարում են։ Մենք պետք է միմյանց օգնենք, իսկ Քոչարյանը խանգարում է, ձգձգում է վերքի վրա աղելացնում։ Ճանաչել Արցախը, թե ոչ, Փարիզի և Մոսկվայի շարունակվող ակնարկները։ Ռուսաստանի Դաշնության նախագահի խոսնակ Պեսկովը պատասխանելով Արցախի կարգավիճակի վերաբերյալ հերթական հարցին, հերթական անգամ հիշեցրել է, որ Արցախը չի ճանաչել ոչ ոք, նույնիսկ Հայաստանը։ Այդ մասին նոյեմբերի 9-ից հետո հայտարարել էր նաև Պուտինը, իսկ Ֆրանսիայի ԱԺ ընդունած ճանաչման բանաձևի առնչությամբ էլ ասել է Ֆրանսիայի արտգործնախարար Լը Դրիանը։ Ֆրանսիան ու Ռուսաստանը հիշեցնում են, որ չի ճանաչել անգամ Հայաստանը։ Ինչ է դա նշանակում։ Դա ակնարկ է, որ Հայաստանը պետք է ճանաչի Արցախը, թե Հայաստանի չճանաչելու հանգամանքը ընդամենը ալիբի է, հաշվի առնելով այն, որ հազիվ թե Երևանը խոսի, օրինակ այն մասին, որ համանախագահ երկրներն իրենք են տարիներ շարունակ կոչ արել ձեռն պահ մնալ ճանաչումից, քանի դեռ կա բանակցություն։ Ի վերջո դա կնշանակի Փարիզին ու Մոսկվային մեղադրել Հայաստանի ներկայիս ծանր վիճակից օգտվելով մանիպուլյացիայով զբաղվելու համար։ Մինչդեռ Երևանն ունի թե
Փարիզի թե Մոսկվայի հետ կատարելիք ահռելի աշխատանք եւ կգերադասի լարվածություն չմցնել, այսպես ասած՝ կուլ տալ։ Առավելևս որ բավականին դժվար է հստակ ասել, արդյոք ներկայիս այդ հայտարարությունները վերաբերում են անցյալ տարիներին, թե ակնարկեն, որ պետք է այժմ ճանաչել Արցախը։ Փաստն այն է, որ Մինսկի խմբի 3 համանախագահներն էլ տարիներ շարունակ առնվազն հրապարակային մակարդակում Երևանին կոչ են արել ձեռնպահ մնալ ճանաչումից, որը կտապալի բանակցությունն ու կսրի իրավիճակը։ Իր հերթին անշուշտ առաջանում է հարցը. Երևանը ինչու է լսել նրանց, այլ ոչ թե արել այն, ինչ նպատակահարմար կդիտարկեր իր շահի տեսանկյունից, բայց ամբողջ հարցն այն է նաև, որ այդ տեսանկյունից էլ գուցե նպատակահարմար է դիտվել խնդիրներ չստեղծել համանախագահների համար, որպեսզի նրանք էլ իրենց հերթին չգնան Երևանին հակառակ։ Արցախի ճանաչման կամ միավորման որոշման հարցը իսկապես բարդ հարց է, թերևս անքննելի է, որ Հայաստանի որևէ որոշման պարագայում իրավիճակը դույզնիսկ չէր փոխվելու, եթե համանախագահ 3 կներից գոնե մեկը չաջակցեր այդ որոշմանը։ Մյուս կողմից հնարավոր է ԱՄՆ-ն կամ Ֆրանսիան պատրաստ էին աջակցել, բայց Երևանը գործել է հայացքը միայն կամ նախև առաջ Մոսկվային հառած, իսկ Մոսկվան որևէ կերպ չէր ճանաչի, որովհետև Մոսկվան չէր գնա Բաքվի հետ այդպիսի հակադրության, առավելևս ունենալով հենց Բաքվի լեգիտիմ համաձայնությամբ Արցախում ռազմական ներկայության ռազմավարական նպատակ։ Այժմ այդ նպատակն իրագործված է կամ իրագործման փուլում է, և գուցե հնչի տարօրինակ, սակայն Ռուսաստանն ամենևին դեմ չի էլ լինի, եթե Ֆրանսիան օրինակ ճանաչի Արցախի անկախությունը, դա էլ ավելի կբարձրացնի Ռուսաստանի չճանաչելու գինը Բաքվի մոտ։ Ֆրանսիան փաստորեն չի բարձրացնում այդ գինը պատասխանատվությունը թողնելով Երևանի վրա, միևնույն ժամանակ, սակայն, խորհրդարանի մակարդակով կախելով հարցը, գործընթացում իր դերը վերականգնելու նկատառումով Երևանը շարունակում է մնալ բարդ վիճակում։ Բանն այն է, որ անցնող 3 տասնամյակի ընթացքում եղել են ճանաչման կամ միավորման մասին որոշման պատեհ փուլեր, հիմնականում թերևս այն ժամանակ, երբ էապես խախտված չէր ռազմաքաղաքական հավասարակշռությունը, պատեհ պահ էր թերևս նաև պատերազմը, օրինակ առաջին մոսկովյան հրադադարի պայմանավորվածությունից հետո։ Հայաստանի նախորդ ղեկավարությունը հայտարարել է, որ լայնամասշտաբ պատերազմի պարագայում Հայաստանը կճանաչի Արցախը։ Արցախի դեմ սեպտեմբերի 27-ի պատերազմը եղել է աննախադեպ ոչ միայն հայ-ադրբեջանական հակամարտության շրջանակում, այլ ընդհանրապես վերջին տասնամյակներին աննախադեպ իր ինտենսիվությամբ, այսինքն ժամանակի և տարածության չափումներով։ Միթե դա բավական չէր, որ Երևանը գնար ճանաչման, ինչու չի արվել այդ քայլը պատերազմի երկրորդ օրը, կամ թեկուզ հենց առաջին հրադադարից հետո, երբ Բաքուն հրաժարվեց պահպանել այն անգամ 5 րոպե։ Հայաստանի ղեկավարությունը չի տվել այդ հարցի պատասխանը, մինչդեռ դա իսկապես հետաքրքիր է։ Այժմ ճանաչելը թերևս հավասարազոր է լինելու կռվից հետո բռունցք թափ տալու, եթե դրան չհետևի միջազգային ճանաչում, իսկ այն թերևս չի հետևելու դատելով համանախագահների հռետորաբանությունից, միևնույն ժամանակ, սակայն, տարօրինակ է դիտվելու պատերազմից հետո էլ ճանաչման նույնանման կոչերի ծիրում մնացած քաղաքականությունը, և Երևանը պետք է առնվազն նոր իրավաքաղաքական հարթություն բերի Ստեփանակերտի հետ հարաբերությունը, որի մասին այդքան խոսում էին պատերազմից առաջ։ Մյուս կողմից, այդ թեմատիկայի վերաբերյալ որևէ դատողություն անխուսափելիորեն հանգում է նոյեմբերի 9-ից հետո գերարտիական ու հրատապ դարձած Հայաստանի ինքնիշխան որոշումների կայացման կարողության մասին հարցին։ Պարոնեսկին. Իսրայելում հասունանում է քաղաքական ճգնաժամ, ինչը մեծ հավանականությամբ կարող է բերել կառավարող կոալիցիայի փլուզման և հերթական արտահերտ ընտրության։ Կոալիցիոն գործընկերը Լիկուդին և դրա առաջնորդ վարչապետ Նեթանյահուին մեղադրում է բյուջեի ընդունումը և քննարկումները ձգձգելու համար, ինչպես կբնութագրեք իրավիճակն ընդհանուր առմամբ։ Էսկին. 1.5 տարի Իսրայելում նկատվում է քաղաքական ճգնաժամ, երկիրն ունի խորհրդարանական համակարգ և ամուր հիմքերով կառավարություն կազմելու 3 փորձերից հետո Իսրայելը մնաց ոչ ոքի կարգավիճակում 2 խոշորագույն բլոկների միջև։ Մի իրավիճակ ստեղծվեց, որը հիշեցնում էր Կրիլովի առակը, Կարապը, Խեցգետինը և Գայլաձուկը։ Դա չի նշանակում, որ որոշումներ չեն ընդունվում արտաքին քաղաքականության և անվտանգության ոլորտում, բայց տնտեսական ոլորտում իրավիճակը փոփոխություններ է պահանջում։ Բյուջեի շուրջ համաձայնության բացակայությունը կարող է հանգեցնել նոր ընտրությունների, և դա լավ կլինի երկրի համար։ Ընդդիմությունը հանձնեց իր
դիրքերը։ Վարչապետ Նեթանյահուի ու նրա կոալիցիայի համոզիչ հաղթանակը կվերացնի ներկայիս ճգնաժամը։ Հարց. Հիմա ըստ էության Իսրայելի իշխող կոալիցիան չի կարողանում համաձայնության գալ բյուջեի շուրջ։ Անկասկած Իսրայելի բյուջեն արտացոլում է նաև բիզնեսը Բաքվի հետ կլոր փողի տեսքով։ Հատկանշական է, որ քաղաքական ճգնաժամը հաջորդեց Արցախում ռազմական գործողությունների դադարեցմանը։ Կարող ենք ասել, որ այժմ Իսրայելում քաղաքական վեճ կա, այդ թվում զենքի վաճառքից ստացված հասույթի բաշխման հարցում։ Էսկին, այս համատեքստում Բաքվի կամ Երևանի թեման անեկդոտային է։ Եբրայերեն և իսրայելական անգլալեզու մամուլում Կովկասում պատերազմի թեման նույնիսկ վերջին էջերում էր։ Իսրայելում այս թեմայի վերաբերյալ հանրային քննարկում չկա, բացառությամբ ռուս ներգաղթյալների մամուլի վերջին էջերը։ Ինչ վերաբերում է բյուջեին, ապա Իսրայելում այն հասավ 92 միլիարդ դոլարի, Հայաստանում 2.5 միլիարդ դոլար, 5 միլիարդով Ադրբեջանին զենք վաճառելու գործարքը, որի իրագործումը տևում է 7-ից 8 տարի, գրեթե 400 միլիարդ դոլար տարեկան ՀՆԱ ունեցող երկրի համար աղքատ տնտեսական դեր է խաղում։ Ադրբեջանի հետ դեռ նոր պայմանագրեր չեն եղել, առաքումներն իրականացվում են միայն հին պայմանագրի շրջանակներում, եթե փորձագետները իսրայելական զենքը համարում են արդյունավետ Ղարաբաղյան պատերազմի փորձից, ապա կարելի է սպասել նոր պայմանագրեր Ադրբեջանի և Վրաստանի հետ։ Հայաստանը հետաքրքրված չէ իսրայելական զենքով, ինչպես շեշտեց պաշտպանության նախկին նախարար Տոնոյանը։ Տարօրինակ է, որ ինչ-որտեղ լուրեր են պտտվում Իսրայելում ինչ-որ հասույթի վերաբերյալ վեճերի մասին, այս թեման ընդհանրապես օրակարգում չէ։ Կարելի է ասել, որ այսօր Իսրայելում Հայաստանի նկատմամբ հետաքրքրություն չկա, և Ադրբեջանի նկատմամբ հետաքրքրությունը կապված է Իրանի ռազմավարական թեմայի և զենքի վաճառքով նավթ գնելու հետ։